դեր բարձրացուր զիս, ով դեր բարձրացուր զիս թեպի այն գյանքը, որ քու գտե, թուն ես արարիչը, հայրը, որդին և սուրբ հոգին, թուն բացարձակն ես ու քերակույնը, հնդրանքս է, որ զիս բարձրացնես հոն, ուր խավար չգա, քանզի ամեն բան լույս է, հոն, ուր թադարգություն չգա, քանզի ամեն բան արադ է, հոն, ուր դծևություն չգա, քանզի ամեն բան քեղեցիկ է, հոն, ուր անարդարություն չգա, քանզի ամեն բան արդար է, հոն, ուր գեղձիկ չգա, քանզի ամեն բան ճշմարիտ է, հոն, ուր մահ չգա, քանզի ամեն բան անհուն է, հոն, ուր գրագը չայր է, հոն, ուր չուրը չի թրչեր, և հոն, ուր գլիման չի չորցներ, թեպի հոն, վեր նայնք, քանզի հավիտենական ու ապրեցնող ճշմարիտ լույսն ու գյանքը հոն են, վերը, և ուրիշ ոչ մեկ տեղ. Amen.